Արժույթի միջազգային հիմնադրամի Հայաստանի մշտական ներկայացուցիչ Տերեսա Դաբեն Սանչեսը վստահ է, որ հարկային նոր օրենսգիրքը մեծ օգուտներ կբերի Հայաստանին, չնայած այն արդեն իսկ արժանացել է հասարակության տարբեր խմբերի սուր քննադատությանը։ Ազատության հետ զրույցում Տիկին Սանչեսը ընդգծեց, որ օրենքի ուշ ստանալուց հետո փաստաթուղթը կնպաստի բյուջեի եկամուտների ավելացմանը, բնակչությանը էլ ավելի լավ ծառայություններ ապահովելուն։ Այս երկիրը լավ դպրոցի, լավ ճանապարհների, լավ կառավարման կարիք ունի, և դրա համար յուրաքանչյուրը պետք է ներդրում անի։ Կրթությունն, առողջապահությունը այս երկրում շատ ցածր մակարդակի վրա են։ Չկա կապիտալի ներդրում, չկան ենթակառուցվածքներ, առանց այս ամենի հնարավոր չէ երկիրը զարգացնել, իսկ հիմա լավ հնարավորություն է ստեղծված դրա համար։ Մոտ 10 օր առաջ խորհրդարանը առաջին ընթերցմամբ ընդունեց աղմկահարույց օրենսգրքի նախագիծը, չնայած բոլոր խմբակցությունների կոշտ քննադատությանը։ Այս քայլը ողջունել էր Արժույթի միջազգային հիմնադրամը։ Հիմնադրամի Հայաստանի մշտական ներկայացուցիչը չի ընդունում քննադատությունները, թե հարկային բեռի ավելացումը բացասական ազդեցություն կունենա բիզնես միջավայրի բնակչության սոցիալական վիճակի վրա։ Ավելին, նա վստահ է, որ անկախացումից հետո գործող ցակուցրիվ համակարգն է այսօր խնդիրներ ստեղծում տնտեսության զարգացման համար, դառնալով անկայունությունների և չարաշահումների պատճառ։ Եթե կա անկայունություն, այն կարող է ծառայել սեփական շահերի համար։ Մյուս կողմից էլ դա գլխացավանք է այն մարդկանց համար, ովքեր ցանկանում են բարեխղճորեն վճարել հարկերը։ Այս առումով հարկային նոր օրենսգիրքը շատ օգտակար կարող է լինել։ Այնուհետև ավելացնում է, օրենքները պետք է կատարածվեն այս կամ այլ հարկային օրենսգրքի պարագայում։ Խնդիրը օրենքի հետ կապ չունի, և հայկական հանրությունը պետք է դա հասկանա։ Laws are to be implemented and law are to be complied with. Բիզնես ոլորտի ներկայացուցիչները փաստաթղթից կոնկրետ դրույթներ առանձնացնելով բացատրում են, թե ինչ վտանգներ է այն իր մեջ պարունակում։ Պնդում են, որ շրջանառության հարկի շեմի 115 միլիոն դրամից 40 միլիոն դրամի իջեցումը պարզապես կսպանի փոքր և միջին բիզնեսը։ Տիկին Սանչեսը անընդունելի է համարում այդչափ բարձր շեմը և վստահ է, որ 40 միլիոն շեմով շրջանառության հարկը կառավարելի է Հայաստանի համար։ Ես չեմ կարծում, թե դա ճիշտ փաստարկ է։ Հնարավոր չէ ունենալ այսքան բարձր շեմ։ Եթե այն այդքան բարձր է, շատերին հնարավորություն է տալիս չվճարել ավելացված արժեքի հարկը, ինչը ենթադրում է ավելի քիչ թափանցիկություն։ Յուրաքանչյուրը պետք է հաշվետու լինի, նպաստի երկրում խարդախության և կոռուպցիայի նվազեցմանը։ Նոր օրենսգրքի խնդրահարույց դրույթներից է նաև եկամտահարկի դրույքաչափերի նոր սանդղակը, որը 2-ից 7%-ով բարձրանում է 200 հազարից 2 միլիոն դրամ աշխատավար ստացողների համար, կամտահոգություն, որ հարվածի տակ կընկնեն իրական եկամուտներ չթաքցնողները։ Տիկին Սանչեսը, սակայն, կարծում է, որ այս խնդիրը հատկապես առկա է 2 միլիոն դրամից ավելի աշխատավար ստացողների դեպքում, իսկ նոր սանդղակով այդ հարցը լուծվում է. 36% եկամտահարկը իջեցվում է 33%-ի, դրդելով վերջիններից լինել ավելի թափանցիկ և հայտարարագրել իրական աշխատավարձի չափը։ They have more incentive to be more transparent and to really declare the real wages that they are getting. Ինչ վերաբերում է այսպես ասած միջին խավին, Տիկին Սանչեսի կարծիքով անհավասարությունը մեղմելու համար ոմանք շահում են, ոմանք կորցնում։ Ցածր աշխատավարձ ստացողները քիչ են վճարելու հարկ, ուստի ոմանք պետք է ավելի շատ վճարեն։ Այդուհանդերձ կան շահողներ և կորցնողներ, սա կոչվում է կրճատել անհավասարությունը։ Լինելով Եվրասիական տնտեսական միության անդամ, Հայաստանը իր հարկային նոր քաղաքականությամբ գրավիչ չի դառնում ներդրողների համար, պնդում են տնտեսագետները, վկայաբերելով այլ երկրների օրինակը։ Այս դիտարկմանը Սանչեսը արձագանքում է. Ես չեմ կարծում, թե դրանում հարկային համակարգն է մեղավոր, ենթակառուցվածքների խնդիր կա, երկիրը մեկուսացված է, հիմա նոր հարկային օրենսգիրքը չի գործում, բայց ներդրումներն էլ կարծես թե շատ չեն, չեմ կարծում, թե սա լուրջ հիմնավորում է։ Ինչպիսին կլինի Արժույթի միջազգային հիմնադրամի գնահատականը, եթե այնուամենայնիվ այս նախագիծը չընդունվի, հարցինի պատասխան Սանչեսն ասաց. Հայաստանը անկախ ինքնավար պետություն է, սակայն հասարակությունը պետք է հասկանա փաստաթղթի կոնցեպտը։ Armenia is a country that needs the support of the international community. This is a reality.
Հայաստանը միջազգային հանրության աջակցության կարիքն ունի, սա է իրականությունը։ Շատ հեղինակավոր կազմակերպություններ նայում են Հայաստանին որպես ներդրումների համար վայր, սա կարևոր ազդանշան է։ Հարկային օրենսգիրքը բարեփոխելով Հայաստանը աշխարհին ցույց կտա, որ լուրջ է մոտենում խնդրին, վստահություն կներշնչի մեծ գումարներ ներդնողներին, օգուտները հսկայական են, եթե դա տեղի չունենա, հասկանում եք նաև, թե դա ինչ կարժենա։ So if it's not happening, well, you tell me what are the costs.